գիտեք, պետք է ուղղակի կուլ լինել, չտեսնելու համար, որ Ռուսաստանը վստահաբար իր դիրքերում է և գնում է դեպի հաղթանակ։ Ես կարծում եմ, որ այս մեսիջը իր ամբողջ զազրելիության մեջ ունի նաև ավելի, այսպես ասած, խորքային բովանդակություն և ավելի խորքային ուղերձներ մեզ հղում, փորձելով հոգեբանորեն մեզ պատրաստել հետագա զիջումների։ Ասում եմ, որ այսու անհրաժեշտություն կա, որպեսզի քաղաքական գնահատական տրվի 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձությունների։ Այսինքն, թե այս ուժերը մեզ պատմեն, թե իրականում ինչ է տեղի ունեցել 2018 թվականին, արտաքին ինչ ուժեր են սրանց բերել իշխանության, ովքեր են կանգնած սրանց հետևում, գիտեք, այդ այսպես ասած մառը խուղը համաժողովրդական շարժման և ժողովրդական աջակցության կցրվի։ Կարծում եմ, որ արդյունավետ պայքարը պետք է ուղեկցվի և հնարավոր սահմանադրական ճանապարհների կիրառության և փողոցային ճշմարիտ զուգորդման։Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Լևոն Նազարյանին, շնորհակալություն պարոն Նազարյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նազարյան, այսօր տրանսպորտը, այսպես ասած, նկարներով էր ողողված մեր քաղբանտարկյալների, այսօր իրեն շատ քիչ է խոսվում նրանց մասին, այսօր նաև Արմեն Աշոտյանի դատն է։ Ինչ կասեք ընդհանրապես այս մասին և արդյոք մենք անում ենք հնարավորինս քաղբանտարկյալներին ազատ արձակելու համար, թե ոչ։ Շնորհակալ եմ Արցի համար, իրապես պետք է փաստենք, որ այս իշխանությունը, որը այսպես ասած հրճակել էր իրանց բրենդը, ասում են մենք ժողովրդավարության բաստիոնն ենք, տոնց կոռուպցիայի դեմ սպարտական կռիվ ենք տալիս, հա, այս պետք է փաստենք, որ ասենք բաստիոն ենք էին զանգել էլի, մի հատ Թովերցնի հեռախոսը, որտեղ այն իրավիճակը, որը մենք ունենք Հայաստանում, քաղբանտարկյալների մասով, նման իրավիճակ երբևէ տեղի չի ունեցել, նման մասշտաբային և նման լկտի ձևով, և պետք է փաստենք, որ ԿՊԱԿ-ն խմբակը իր կապիտուլյանտ ղեկավարի գլխավորությամբ այսօր փակիտակը պահում են մարդկանց, ումից ոչ միայն ամենաշատն վախենում, այլ նաև դրանք մարդիկ են, ովքեր ի վիճակի են գեներացնել արդյունավետ պայքար, հա, ինչ եմ նման գնահատականներ տալիս, որովհետև օրինակ մեր ընկերը, հա, ապօրինաբար քաղբանտարկյալի կարգավիճակում գտնվող Արմեն Աշոտյանը, իրեն կարելի է, ասենք, համեմատել, ըստ իս, ասենք, Արմենը երևի այս ընդդիմության գաղափարական հայրն է, հա, երևի Էնգելսի հետ կարելի է համեմատել, ճակերտավոր համեմատություն, որովհետև ինքը այն գործիչներից է, որ ի սկզբանե դեմ է եղել այս իշխանություններին, այս թուրքաբարո չարիքին, անընդհատ խոսել բարձրաձայնել է դրա դեմ, նույնիսկ այն ժամանակ, երբ որ մեր քաղաքական ուժի հասցեին և ուղղությամբ ամենակեղտոտ զազրախոսություններն էր կատարվում և հալածանքներ էին տեղի ունենում, բոլորս հիշում ենք, ինչ հիստերիկա էր կատարված, Արմենը չէր վախենում ճշմարտությունը բարձրաձայնել, որովհետև Հայաստան ունենալ և մեր ապագան ամենաթանկ գինն է բոլորիս համար, և այո, Արմենը այն գործիչն է, որից նրանք վախ ունեն երկու պատճառով, ոչ միայն նրա համար, որ ինքը կարողանում էր նախապես գաղտնազերծել այն պայմանավորվածությունները, որ սա ունենում էր իր, այսպես ասած, արտասահմանյան տերերի հետ, թե ինչ պայմանագրեր էին պատրաստվում ստորագրել, նախաստորագրել, այլ նաև Արմենը իր բառապաշարը օգտագործելով, ասենք, հա, հերձում էր սրանց ճշմարտությունը իր դերևս հանելու, և օրինակ երկրորդ քաղբանտարկյալը մեր ընկերը պայքարի Մալյան Նարեկը, ով կարելի է իրան բնութագրել որպես 2018-ից հետո ամենաարդյունավետ, այսպես ասած, քաղ ակտիվիստներից մեկը, որի հետ մենք կարողացանք Հայաստանում շատ կարճ ջանքերով սահմանափակ
թվով ընկերներով, ու մեր դեպքում քանակը չի կարևոր, որակն է կարևոր, բայց օրինակ 10-ից 12 ընկերներով նարեկի առաջնորդությամբ մենք կարողացանք հա Սորոսի գրասենյակի, այսպես ասած, կերած փողկերը հանել ջրի երես, հասնելով նրան, որ այսօր սորոսականությունը ասոցացվում է հայրենիքի հետ, հա։ Եկ մյուս կողմ բանտարկելով Մամիկոն Ասլանյանը, հա, ուղղակի բանտարկված է ԿՊ-ին դիմընտրություններում ջարդախելու համար, այսինքն նաևս մարտագործիչ, ով ում հաջողվել է տեղական ընտրություններում դիմ պայքարում կազմակերպել, հա, գեներացնել հասարակությանը նրանց կամքի դիտակցությունը, հասնել հաջողության, եւ հասկանալի է, որ այս մարդկանց փակի տակ պահելը, այսպես ասած, հոգեկան հանգստություն է պատճառում թե կապիտուլյանտին, թե իր գործող խմբակին, եւ իմ կարծիքով մենք պետք է, եւ ոչ միայն իմ կարծիքով, հա, մենք անում ենք մաքսիմալը, որպեսզի կարողանանք հասնել մեր ընկերների ազատությանը, եւ ես անընդհատ սրա մասին խոսում եմ, նաեւ մեր քաղաքական ուժը այս համեմատությունը տեղին է, հա, որ Ալիևը բանտում է պահում Արցախի նախագահներին, Արցախի առաջնորդներին, հա, իր, այսպես ասած, հայկական զուգընկերներն էլ բանտում է պահում մեր ընդդիմադիր լիդերներին։ Կարծում եմ, որ եթե մենք հաջողվում ենք ընթացքում հասնել մի քաղաք բանտարկյալ ընկերների ազատությանը, հնարավոր է լինելու երկրում որոշակի իրավիճակ փոխել։ Բայց դրսում դեռ ծափահարում են Նիկոլ Փաշինյանին, որ ունի իր երկրում այդքան քաղաք բանտարկյալներ, միայն թե Հայաստանը, այսպես ասած, պոկվի Ռուսաստանից։ Նիկոլ Փաշինյանն էլ հպարտորեն հայտարարում է, որ սառեցնում է հարաբերությունները ՀԱՊԿ-ի հետ։ Այս վտանգների մասին բազմիցս զգուշացնում եք, հա, թե դուք, թե ձեր գործընկերները հիմա արդեն հասել ենք այս փուլին։ Ինչ եմ ես սպասում։ Գիտեք, այո, ես շնորհակալ եմ, որ դուք իրավացիորեն նշեցիք, որովհետև մենք բազմիցս ենք խոսել սրա մասին դեռևս 18 թվականին, 19 թվականին հայտնի իրադարձություններից հետո մենք կոկորդ ենք պատրում, ամենաարդով ասում ենք, որ այս ամեն ինչի շարունակությունը, հա, փաթեթը ամբողջական լինելու համար անհրաժեշտ է լինելու, որպեսզի մենք կորցնեինք Արցախը, հա, Կասկածի տակ դրվեր Զանգեզուրի պատկանելությունը, դրանից հետո հարց բարձրացվեր ռուսական ռազմական ներկայության ՀԱՊԿ-ից դուրս գալու եւ Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելու։ Գիտեք, ես պարագայում եւս, հա, դու կարծիք ծափարություններ կան նրահությամբ, իհարկե ծափարությունները գնալով քչանում են, այնուհանդերձ այն աշխարհակաղակական արտաքին հովանավորները, ովքեր իրան բերել են իշխանության, այո, աչք են փակում քաղբանտարկյալների առկայությանը, բազմաթիվ այլ փաստերի եւ իրավախախտումների, որտեղ ունեն ամենակարևոր ակնկալիքը նրանց, հա, որպեսզի հնարավոր լինի Հայաստանից դուրս բերել ռուսական ռազմական ներկայությունը, սեպ խրվի Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական դաշինքը, չեղարկի, հա, որը զուտ ՀԱՊԿ-ի հետ կապած, գիտեք, նույնիսկ եթե հայկական կողմը ուներ որոշակի խնդիրներ կամ անհամաձայնություններ ՀԱՊԿ-ի հետ, հա, ենթադրենք, օրինակ, մենք հիշում ենք, ինչպես Սյունիքյան, հա, կարճ պատերազմի ժամանակ, հա, ասում են, դե ՀԱՊԿ-ն ասում են, մենք Հայաստանի սահմանների տեղը չգիտենք, ինչ-որ սենց հղումներ են անում, այնուհանդերձ, եթե կար խնդիր, կար դժգոհություն, դա պետք էր քննարկել փակ ֆորմատով, որովհետև դու պետությունը, դու ունես արտաքին գործերի նախարարություն, տարբեր խողովակներ, խորհրդանական դիվանագիտություն, դա պետք է քննարկվեր փակ ֆորմատով, այլ ոչ թե, գիտեք, դա առհամարանք է Ռուսաստանի դաշնության նկատմամբ առաջի հերթին, երբ որ դու գնում ես եւ Ֆրանսիայից ես հայտարարում, որ ես պատրաստվում եմ դադարեցնել, սառեցնել, հա, իրենց տերմինով ասած, ՀԱՊԿ-ի անդամակցություն, նույնիսկ եթե կար նման օրակարգ, հա, դա չպետք է արվեր նման ստոր կերպով, հա, դա պետք է առաջինը քննարկվեր ռազմավարական դաշնակցիդ, եւ գիտեք, եկեք այստեղ նաեւ հասկանանք, թե ինչ է ՀԱՊԿ-ն եւ ինչ է ենթադրում մեր անդամակցությունը դրան։ ՀԱՊԿ-ն առաջի հերթին դա ռազմաքաղաքական դաշինք, հա, եւ այդ քաղաքական դաշնակցության մեջ մեր հիմնական եւ առաջնային դաշնակիցը Ռուսաստանի դաշնությունն է, այսինքն ՀԱՊԿ-ն այն ռազմաքաղաքական դաշինքն է, որը օգնում է, որի միջոցով Ռուսաստանը իր, այսպես ասած, ազդեցությունը տարածում իր ավանդական
ազդեցության գոտիներում եւ ՀԱՊԿ-ում, ինչպես նաեւ ՆԱՏՕ-ում կամ այլ ռազմաքաղաքական դաշինքներում կա այսպես կոչված պրեզիդիում, հա, եթե ՆԱՏՕ-ում դա, ասենք, անգլոսաքսոնական երկրներն են, ապա Հայաստանը ՀԱՊԿ-ում գտնվում է այդ պրեզիդիումի մեջ, այսինքն Ռուսաստանի եւ Բելարուսի հետ միասին Հայաստանը այդ դաշինքի պրեզիդիումում է, որտեղ առաջի հերթին օգտվում է Ռուսաստանին տարածելու իր ազդեցությունը իր ավանդական ազդեցության գոտիներին եւ դրանով նաեւ քաղաքական դիվիդենդներ է ստանում։ Ռազմական առումով ՀԱՊԿ-ի մեր անդամակցությունը ինչով է կարևոր, հա, կարևոր է, որ մենք դրա շրջանակներում ստանում ենք ռազմական եւ ռազմատեխնիկական աջակցություն, հա, այսինքն դա խողովակ է, որպես մեր հիմնական դաշնակիցը Ռուսաստանի դաշնությունը այդ խողովակով մեզ զենք եւ զինամթերք մատակարարել։ Հիմա ինչքան էլ սրանք խոսան այն մասին, որ արևմտյան շատ պետություններ, ասենք Ֆրանսիան, այո, Ֆրանսիան մեր լավ բարեկամն է, մենք առանձնաշնորհյալ հարաբերություններ ունենք Ֆրանսիայի հետ, բայց գիտեք, թերևս ես ռազմական փորձագետ չեմ, բայց տրամադրությունը հիշում եմ, որ հարց բարձրացնեմ, հռետորական եւ գուցե ոչ միայն հռետորական, արդյոք Ֆրանսիան ունի բավարար ցանկություն եւ հնարավորություն մեզ մատուցելու այնքան քանակի եւ այն որակի զինատեսակներ, որը մենք ստանում ենք Ռուսաստանի դաշնությունից։ Այսինքն գնալով նման խնդրի, հա, մենք ուղղակի ինքներս մեզ ենք դավաճանում, մի քանի օր առաջ ռուսական կողմից արձագանքը չուշացավ, որոշակի որոշ փորձագետներ, հա, ենթադրելիա, որ դա փորձագետների բերանով հենց Կրեմլի կարծիքներ հնչում, խոսվում է նրա մասին, որ Հայաստանը դավաճանել է սեփական դաշնակցին, բայց այստեղ պետք է ասել, որ Նիկոլ Փաշինյանը այս քայլերով առաջ հերթին դավաճանում է Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդին, թերևս Նիկոլ Փաշինյանի դեպքում պետք է նաև մտածել, արդյոք ինքը դավաճանում է մեզ, որովհետև դավաճանել կարող է յուրային, հա, որովհետև այն քաղաքականությունը եւ ընկերծվածքը, որ ինքը որդեգրել է, ավելի շատ նմանվում է թուրքական նվաճողական էքսպանսիոնիստական քաղաքականության մեջ հանդեպ, քան ասենք հայերենվեր ղեկավարի վարած քաղաքականության եւ կառավարման։ Ինչ է շահելու դրա դիմացը, հիմա էլ Զելենսկի հայաստանյան այցն է շատ ակտիվորեն քննարկվում, նույնիսկ ՀՊԱԿ-ական պատգամավորները չեն հերքում, որ հնարավոր է, ու ըստ էության մենք ռուս-ուկրաինական պատերազմը բերում ենք մեր տարածաշրջան, հենց մենք դառնում ենք այս ամեն ինչի թատերաբեմը։ Ինչու, ինչ ենք շահելու այս ամբողջ պատմությունից։ Շնորհակալ եմ հարցի համար, կարելի է մի քանի տարբերակներ առաջ քաշել, բայց ամենա ակնառուն, հա, որը մենք տեսնում ենք, տեսանելի է գոնե մարդկանց համար աչքով, իշխանական խմբակը ունի մեկ խնդիր, մեկ օրակարգային խնդիր, դա սեփական իշխանության պահպանումն է, ընդ որում, եթե նախկինում դա արվում էր ուղղակի իշխանական բարիքներից հարմարավետությունից օգտվելու համար, այսօր իրանք իշխանությունը կարճացել նաև որպեսզի վաղը պատասխանատվության չենթարկվեն, այսինքն իրանք մեզնից բոլորից ավելի լավ գիտեն, թե ինչ հանցակներ են գործել Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի դեմ, եւ հասկանում են, որ դրանց խուսափելու ամենահարմար տարբերակը չկա գլուխ, չկա գլխացավ տարբերակն է, եւ հենց այս կոնտեքստում է, որ այս իշխանությունը բարոյական քաղաքականություն, որը բխում է բացառապես, բխում է բացառապես Հայաստանի ճշտամիների շահերի օրակարգից, հա, Թուրքիայի եւ Ադրբեջանի, եւ լրացնում է նաեւ արևմտյան ինչ-ինչ շրջանակների քաղաքական օրակարգը, հա, Ռուսաստանի հակառուսական տրամադրությունների մեջ։ Զելենսկին հրավիրելով Հայաստան, գիտեք, այս իշխանությունը ուղղակի հայտնվելու է պարզապես հիմարի կարգավիճակում, որովհետև արդեն իսկ եթե կային մարդիկ, որոնք եթե մի տարի առաջ կասկածներ ունեին, թե ինչ հանգուցալուծում կարող ունենա ռուս-ուկրաինական ճգնաժամը, ապա այսօր գիտեք, պետք է ուղղակի կուլ լինել, չտեսնելու համար, որ Ռուսաստանը վստահաբար իր դիրքերում է եւ գնում է դեպի հաղթանակ, եւ հասկանում եք, երբ որ դու ունես դաշնակից, ով միազնա տնօրինում է աշխարհի բնական ռեսուրսների 65% եւ հանդիսանում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներից ամենամեծ ատոմային զինանոց ունեցող երկիրը, եւ իր համար է սկզբունքային պայքարում
արդեն իսկ ակնհայտավոր հասնելու է հաջողության, դու հրավիրում ես, հա, այսպես ասած, նրա հիմնական հակառակորդին, հա, ում դեմքով գործում են Ռուսաստանի աշխարհակական, այսպես ասած, ճուզողները, դու ուղղակի հայտնվում ես հիմարի կարգավիճակում, հա, դու դառնում ես, այսպես ասած, Ռուսաստանի աչքի փուշը, հա, Ռուսաստանի աչքի գրողը, և դրա դիմաց չստանալու որևէ դիվիդենդ նաև արևմուտքից, որտեղ մենք նաև տեսնում ենք, ինչպես է փոխվում տրամադրությունները արևմուտքում, հա, Գերմանիան է սկսում կամաց-կամաց այդ գծից հրաժարվել, որտեղ պետք է ասել նկատենք, որ այս ռազմական հակամարտության ժամանակ Եվրոպայում և աշխարհում, Եվրոպայում ներերություն 5-րդ տնտեսությունը այլևս Ռուսաստանն է, իսկ Գերմանիան, որը 5-րդ հորիզոնականում էր, այլևս 6-րդն է, Ռուսաստանն է եկել 5-րդ հորիզոնականը։ Այսինքն մենք հայտնվելու ենք մի հատ իրավիճակում, որտեղ ուղղակի խորացնելու ենք անվստահությունը հայ-ռուսական միջպետական հարաբերություններում, և այստեղ պետք է ուղղակի հուսալ և վստահություն տացել, որ մեր ռուս բարեկամները ուղղակի կունենան այնքան ողջախոհություն, որ կհասկանան, որ Նիկոլ Փաշինյանը չգործում հայ ժողովրդի և հավաքական հայ ժողովրդի կամքից ելնելով, ինքը սպասարկում է ուղղակի թշնամական օրակարգ և, այսպես ասած, պատասխանը նրա քայլերի նկատմամբ կլինի առայն, որ հաշվի կառնվեն հայ-ռուսական, այսպես ասած, բարեկամական, դարավոր եղբայրական հարաբերությունները։ Եվ հիմա Նիկոլ Փաշինյանը մյուս կողմից էլ խոսում է Ադրբեջանի հետ հնարավոր պատերազմի հավանականության մասին, այսինքն այդ խաղաղության խաչմերուկ, դարաշրջան, այդ փաթեթը ավարտվեց, թե սա պարզապես հերթական բանն է, որ փորձում է կերակրել հանրությանը նաև վախներ շնչելով։ Ես կարծում եմ, որ այս իշխանական խմբակը կապիտուլյանտի գլխավորությամբ ևս իրենք նույնպես չեն հավատացել այն թեզերին, որոնք իրենք առաջ են քաշել, հա, տպավորություն կա, որ տենց SMS-ով իրենց եկել այն տեքստերը, թե իրենք ինչ պետք է խոսան, ինչից պետք է խոսան, և իմ համար անձամբ այդտեղ կարևոր ա եղել ամենակարևոր շեշտադրումը, խաչմերուկ, խաչմերուկ հասի չաշակում խաղաղության խաչմերուկը, պետությունից դառնալ խաչմերուկ, այսինքն դա նաև մեսիջ էր մեզ, թե ինչ հեռանկարը սպասվելու է, թե իշխանությունները շարունակեն պաշտոնավարել, ասկում եք, երբ որ հակառակորդը թշնամին խոսում է, ասելու, որ Հայաստանի տարածքը դա արևմտյան Ադրբեջանն է, դա ուղղակի ինչ խաղաղության մասին է գնում խոսքը, դա ուղղակի, ասենք, չգիտեմ, դա նույնիսկ խաղաղ գոյակցություն չի կարելի անվանել, դա լինելու է խաղաղ բնաջնջում, և այս պարագայում իրենք ուղղակի առաջ են տանում թուրքական, թուրք-ադրբեջանական տանդեմի, պան-թուրքական մեծ, մեծ թուրանի ծրագրեր, որի շրջանակներում էլ, այսպես ասած, իրենց տերերը կլինեն գող, իսկ մենք միգուցե հայտնվենք այդ ամենի արդյունքում պատմության լուսասկու։ Պարոն Նազարյան, այսքան լուրջ խնդիրների ֆոնին կառավարությունը ամենաբարձր մակարդակով քննարկում է, թե խոպանչիները որտեղով պետք է քայլեն, նույնիսկ շոու բիզնեսի աստղերին անդրադարձավ Նիկոլ Փաշինյանը, ասում եմ, էր գումարներով սարքած ճանապարներով միացեք, գնացեք, ձեր համար ճանապար սարքեք, սա որևէ բացատրություն ունի, թե արդեն հոգեբանների խնդիրն է լուսաբանելու։ Ես կարծում եմ, որ այս մեսիջը իր ամբողջ զազրելիության մեջ ունի նաև ավելի, այսպես ասած, խորքային բովանդակություն և ավելի խորքային ուղերձներ մեզ հղում, փորձելով հոգեբանորեն մեզ պատրաստել հետագա զիջումների, այսինքն թե մենք փորձենք մի կողմ դնել այս խոսույթի մանրամասները, հա, թե ում է դա ուղված, ինչի համար է ուղված, ելույթի եզրակացությունը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս կան կամ կարող են լինել ճանապարհներ, որոնք փակ են հայ մարդու համար, կամ վաղը կարող են փակվել, թե ինչ պատճառով դրանք փակվեն, հա, որ ասում են, չգիտեմ, դաշտերով գնացեք, ոստաններով գնացեք, թե ինչ են նշանակում, դա նշանակում է, որ օրինակ Երևան Արմավիր մայրուղուց, հա, մարդիկ չեն կարողանա զախտեկվել գնալ օդանավակայան, հիմա իսկ որևէ մեկը կարող է երաշխավորի, որ վաղը նույն խնդիրը չի առաջանա, օրինակ Տավուշի մարզում, երբ որ Ադրբեջանը միգուցե ագրեսիա իրականացնի, հա, այդ 8 գյուղերը, որ անդադար խոսում է,
ռազմական ներխուժում չի իրականացնի եւ Հայաստան Վրաստան միջ պետական ճանապարհը չի անցնի նրանց կողմից տակ կամ նույնը տեղի չի ունենա Տիգրանաշենում, ասենք նույնը տեղի չի ունենա Մեղրիում, այսինքն աստված մի արած եթե նա խնդիր լինի, հա ինչ իրավիճակ է ստեղծում, այսինքն մեսիջը մենակ խոբանչիներ ինչ են իրավիճակը, այսինքն Հայաստանում կլինեն ճանապարհներ, որոնք կլինեն փակ, կլինեն առանցանելի հայ մարդկանց համար եւ դրանցով երթևեկելու համար մարդիկ ուղղակի պետքա վճարեն, հա նույն մեսիջը, որ ինքը ուղում է, ասում ուզում եք այդ ճանապարհներով երթևեկեք, բայց գումար տվեք, որպեսզի կարողanak այդ ճանապարհներով երթևեկեք, ես կարծում եմ այս մեսիջը ունի նման խորքային ուղերձ նաև հոգեբանորեն նախապատրաստելու մարդկանց, որովհետև գիտեք ուղղակի հասկանալի է, որ դա ժողովրդական լեզվով ասած ախմախություն է, նախ մարդիկ չեն կարող կրկնակի հարկման ենթարկվել, չկա նման բան, հա, դա այսինքն անլրջացնում է, գիտեք, նույնիսկ ասենք միջին մակարդակի պաշտոնյայի, եթե նման բան հայտարարեր, եւ երկրորդը, երբ որ այդ գումարները այս մարդիկ փոխանցում են Հայաստան, այդ գումարները, երբ որ դրվում է շրջանառության մեջ, մարդիկ ծախսում են, գնում են գնումներ անում, տեղից էլ է հարկեր գանձվում, հա, ավելացված արժեքի հարկը տեղից է գանձվում, այսինքն ինչ է նշանակում, բերեք, չգիտեմ, մեզ բան արեք, հա, հարկեր տվեք եւ այլն, անհասկանալի է եւ անտրամաբանական, եւ կարծում եմ դրա համար այս նարատիվը դաշնելու, որպեսզի մարդիկ այսպես ասած հոգեբանորեն պատրաստվեն վաղվաղուն։ Պարոն Ազարյան, հաջորդ ուղղությունը, ինչը թիրախում է հայտնվել մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին է, մենք տեսանք հակայեկեղեցականների փոքր խումբ, որոնք փորձում էին ակցիա անել, իրենք ակցիան տեղափոխեցին Երևան, իսկ մի շարք ընդդիմադիրներ, քաղաքական ուժեր գնացին Մայրաթոր պաշտպանելու եկեղեցին։ Սա մի քիչ ավելի ուրճացված թեմա էր, թե այնուհանդերձ պետք էր ցույց տալ, որ հանրությունը կանգնած է եկեղեցու կողքին։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, հայ առաքելական Սուրբ Եկեղեցին այս պահի դրությամբ թերևս միակ հայկական եւ համահայկական կառույցն է, որը մնացել է սրանց կոկորդին եւ ամեն հնարավոր ջանքերով փորձում է ընդվզել, հա, իհարկե, այսինքն մնալով հոգևոր իշխանության սահմաններով, որտեղ եկեղեցին աշխարհի կառույց չի, բայց հասկանալու համար, թե ինչ է այս կեղտոտ արշավը կատարվում հայ առաքելական Սուրբ Եկեղեցուտեն, պետք է հասկանալ ինչ այանից ներկայացնում վերջինս, հա, այն այսպես ասած համաշխարհային ցանցային կառույց է, որը ներկայացվածություն ունի աշխարհի գրեթե բոլոր երկրներում, այդ երկրների կառավարությունների եւ իշխանությունների կողմից վայելում է բացարձակ հարգանք հայ առաքելական եկեղեցուն, Երուսաղեմի թեմին է պատկանում նաեւ Երուսաղեմ քաղաքի մոտավորապես 1/3 հատվածը, այսինքն եկեղեցին դա լուրջ կառույց է եւ մենք պետք է հիշենք 2018 թվականին, հա, կեղտոտ արշավը երբ որ նախաձեռնվեց, հետագայում այնտեղ այսպես ասած դաթար վերցրեցին։ Ու այսօրվա պես այդքան մեծ թվով պաշտպանողներ չկան, դա էլ արձանագրել։ Այո, եւ այսօր է շարունակվում, ինչի այդպես, ես կարծում եմ իրենք հաշվարկել են, որ այն ամենը, ինչը հնարավոր է ժողովրդի լեզվով ասած վարի տալ աշխարհի կառումով, իրանք գոնե ասենք 70-75%-ով իրականացրել են եւ հերթը հասել է այսպես ասած հայության հավաքական գիտակցության եւ հավաքական կամքի վերջի հանգրվանին հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն, եւ եթե աստված մի արած է դա իրաց հաջողվի, ուղղակի հայությունը եւ հայ ժողովուրդը դառնալու է այսպես ասած աշխարհասփուր փոշի, եւ ստեղ ուրիշ հանգամանք էլ կա, իմ կարծիքով սրանք նաեւ վախենում են, որ եթե ամեն ինչ ստացվի այնպես, հա, ինչպես իրենք են ցանկանում, Հայաստանը չգոյության տանելու առումով, վաղ իրանք նաև իրանք էլ դա պետք է հասկանան եւ գուցե հասկանում են, որ Հայաստանից դուրս եւս մի գուցե գա պատասխանատվության ենթարկվելու ժամանակը, հա, այսինքն թե այդ պատասխանատվությունը ինչպես կլինի, ուրիշ հարց է, եւ փորձում են այսպես ասած հարվածներ հասցնել այն կառուստային, այն կազմակերպություններին, ովքեր կարող են հայկական կամքի կամ հայկական գիտակցության դրսևորումներ ներկայացնել որևէ կերպ։ Պարոն Ազարյան, իսկ այդ չգոյությանը հասնելուն, դիմակայելու հնարավորություն դեռ տեսնում եք, որովհետև մենք 6 տարի անընդհատ զգուշացնում ենք, ասում ենք, որ շատ վատ է, շատ վատ է, հետո ավելի վատ է լինում, դրան էլ չենք կարողանում դիմակայենք, հետո
առավել վատ է լինում, սա ունի ինչ-որ կետ, որտեղ կարողանանք այդ գահավիժումը կասեցնել։ Ես շնորհակալ եմ հարցի համար, հարցը իրոք օրակարգային է, ես մեր ունկնդիրների համար մինչև բուն պատասխան հասնել ուզում մի նկատառում անել, որ պայքարը, որ մենք անընդհատ մղել ենք 18 թվականից սկսած, արդյունքները, որ եղել են, գուցե երևացող ակնհայտ չեն եղել, կորուստներն են եղել ահռելի, ողբեր գալի, բայց պետք է հասկանալ, որ եթե չլիներ այդ պայքարը, կորուստները գուցե էլ ավելի մեծ լինեին, էլ ավելի արագ լինեին, ինքնակազմակերպվելու և դիմադրելու հնարավորությունը իսպար հնարավոր չլիներ, և գուցե և մենք այսօր այստեղ չկարողանայինք միասին զրուցել, հա, մենք պետք է հասկանանք մի բան, որ մենք հոգնելու իրավունք չունենք, մենք նահանջելու տեղ չունենք, հա, սա քաղաքական կռիվ չի, սա գոյաբանական պայքար է, սա տեսակի պայքար է, սա պետություն և հայրենիք ունենալու պայքար է, սա մեր նախնիների գերեզմաններին այցի գնալու և ծաղիկ դնելու հնարավորություն ունենալու պայքար է, սա մեր հայրենիքում, մեր երեխաներին հայ մեծացնելու հնարավորության պայքար է, և այս պայքարն էլ, հա, սա քաղաքական, նորից եմ կրկնում, հա, դա էական չի, թե մեզնից յուրաքանչյուրը որ քաղաքական կուսակցության, որ քաղաքական միավորի ինչ նախաձեռնության առնչը հանդես գալիս, սա համազգային պայքար է, որտեղ հիմա այնպես է ստացվել, մի մասը ավելի ակտիվ է, մի մասը ավելի պակաս ակտիվ է, մի մասը պասիվ է, և այն մարդիկ, ովքեր ունեն ավելի գիտակցում, իրենք փորձում են, այսպես ասած, հասարակական գիտակցությունը արդում պահել, և ըստ իս մենք հաջողելու ենք այն պահին, երբ որ մեր ամբողջ հասարակությունը, ստեղ խնդրում եմ զուգահեռներ չտանել 2018 թվականի հետ, որտեղ 2018 թվականը կապ չուներ հայ ժողովրդի հետ, կապ չուներ մեր հասարակության հետ, այսինքն այն պահին հենց հասարակությունը կորոշի, որ մի մարդու նման պետք է ոտքի կանգնել և սեփական կամքը արտահայտել, մեր երկրում իրավիճակը փոխվելու, մեր երկրում թուրքահաջող իշխանությունները գնալու են կանգնելու պատմության և դատարանի դատաստանը առջև, և Հայաստանում իշխանությունը վերականգնվելու է, երբ որ ես ասում եմ մեկ մարդու նման, հա, ոտքի կանգնեն, դա չի նշանակում, որ ես կոչեմ անում, որ մարդիկ անպայման դուրս գան փողոցում, ասենք ոստիկանության հետ բախումներ անեն, կամ ակցիաներ անեն, դա կարելի է կազմակերպել շատ հանգիստ, շատ սինխրոն, հա, ուղղակի պետք է, որ մարդիկ ունենան գիտակցություն, որ պետք է ընդվզել, պետք է ըմբոստանալ, պետք է արտահայտել դժգոհությունները, հա, պետք չի դա բան անել, հա, այսօր ես զրույց ունեցա, մի քանի տեղ զրույց ունեցա, մարդիկ պատմում են, ըստ ամուսինս հեռուստացության նայում, ներվայնանում է, չգիտեմ, տանում եմ դուրս, որ հանկարծ ասեք, չգիտեմ, ուրիշ խնդրի առաջ չկանգնեմ, այսինքն մարդիկ պետք է հասկանան, որ այդ ընդվզումը պետք է արտահայտել, իհարկե դա պետք է արտահայտել նորմայի սահմաններում, և երբ որ այս ամեն ինչը ստանա որոշակի է, կրիտիկական իրավիճակի հասնի, այդ ամեն ինչը շատ հեշտ է լինելու, տեղ գիտեք, տեխնիկական մասերը կամ կազմակերպչական մասերը ուրիշ հարց է, բայց անհրաժեշտ է, որպեսզի հասարակությունը գա այդ գիտակցմանը, և ես կարծում եմ, որ արդեն իսկ սայլը տեղից շարժվել է, իհարկե դանդաղ է շարժվում, բայց մենք էլ չունենք։ Հանրությունը այսօր մի քիչ նաև վախեր ունի, հա, որովհետև 18-ին տեսան, դուրս եկան գլխներից Նիկոլ Փաշինյան բերեցին իր դառը հետևանքներով հանդերձ, հիմա էլ այդ մտավախությունը կա, թե հիմա ում կբերեն, այսինքն ի վերջո պետք է լինի այն անձը, ում շուրջ պետք է համախմբել, արդյոք ընդդիմությունը կարողացել է հաղթահարել այս պահին իր ներքին բոլոր հակասությունները, ամբիցիաները, խնդիրները, և կարողանա միավորվել, ինչու ոչ, կոնկրետ անձի շուրջ։ 2018 թվականի հետ կապված, գիտեք, ես կարծում եմ, որ այսօր անհրաժեշտություն կա, որպեսզի քաղաքական գնահատական տրվի 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձությունը, ինչ է սա նշանակում, այսինքն մարդիկ, նախաձեռնությունները, քաղաքական կուսակցությունները անհրաժեշտ է, որպեսզի հստակ սևով սպիտակի վրա գրեն, թե ինչ է 2018 թվականին տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում, և կարիք կա այս միտքը թող չդիտարկվի որպես
կշտան բանկա, մեր ընդիմադիր գործ, որոշ ընդիմադիր գործ ընկերների ուղղությամբ, բայց այն քաղաքական ուժերը, ովքեր 2018 թվականին նպաստել կամ գոնը չեն խոչընդոտել, որպեսզի Նիկոլ Փաշինյանը մայիսի 8-ին, կրկնում եմ մայիսի 8-ին դառնար Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ չառաջադրեցին այլ թեկնածուներ, որտեղ օրինակ եթե մայիսի 8-ին առաջադրվեին այլ թեկնածուներ, Նիկոլ Փաշինյանը չէր կարողանա վարչապետ դառնալ, եթե ոչ մայիսի 1-ին, գոնե մայիսի 8-ին եթե առաջադրվեր, ինքը Հայաստանի վարչապետ չէր դառնա։ Այսինքն այս ուժերը մեզ պատմեն, թե իրականում ինչ է տեղի ունեցել 2018 թվականին, արտաքին ինչ ուժեր են սրանց բերել իշխանության, ովքեր են կանգնած սրանց հետևում, գիտեք, այդ այսպես ասած մառը խուղը համաժողովրդական շարժման եւ ժողովրդական աջակցության կցրվի, որովհետեւ սրա մասնելը պետք է խոսել, հա, Նիկոլ Փաշինյանին իշխանության չի բերել հայ ժողովուրդը, գիտեք, դա կապ չունի, որ հրապարակում կար 100,000, չգիտեմ, 120,000 մարդ, հա, Նիկոլ Փաշինյանը իշխանության են բերել արտաքին հետախուզական ծառայություններ որոշակի նպատակներով, դա աջակցել է մոլորված հայ ժողովուրդը, հա, հայ ժողովուրդը, որ ուզեցել է ավելի լավ ապրի, խապվի, բայց դա չի նշանակում, որ հայ ժողովուրդն է իրան բերել իշխանության, այսինքն սա մասին ես վերջացնեմ, սրա մասին պետք է բարձրաձայնեմ, որպեսզի մեր հասարակությունը հասկանա, որ իրապես խորքային առումով Նիկոլ Փաշինյանը չի եղել իրանց ընտրությունը, եւ այսօր իրանք պետք է կատարեն իրական ընտրությունը, ռեալ ընտրությունը, եւ հասկանան, թե ում են իրանք տեսնում առաջնորդ, եւ ով կարող է իրանց այս իրավիճակից դուրս բերել։ Մոլորված զանգվածի եւ դրսի ուժերի կողքին նաեւ կային կայացած քաղաքական ուժեր, ովեր այսօր շատ ընդդիմադիր են եւ գուցե այն 55 պատգամավորից, ովքեր դեմ էին Նիկոլ Փաշինյանին, ավելի բարձր են այսօր խոսում, այդ մարդիկ աջակցեցին եւ այստեղ ոչ իրենք մոլորվածների շարքում էին, ոչ դրսի ուժերի։ Այս մարդիկ այսօր ներողությունից բացի ինչ պետք է անեն, որ կարողանանք, հա, ի վերջո այդ կարմիր գիծը հստակ նշել։ Ի վերջո ով պետք է այդ համաներման տակ անցնի, ով ոչ։ Ես մի անշանակ համաձայն եմ ձեզ հետ, հարգելի հրանտ, ես դրա համար եմ խոսքում նշեցի, որ այսինքն այն մարդիկ, ովքեր կանգնած են եղել այս իշխանության, իշխանության տարբեր անհատ ներկայացուցիչներին իշխանության բերելու ճանապարհին, աջակցել են, չգիտեմ, հրապարակներում են եղել, տարբեր պրոցեսներում են եղել, անհրաժեշտ է, որպեսզի իրանք պատմեն, թե ինչ հանգամանքներում, ինչի համար եւ ինչ ուժերի հովանավորությամբ են իրանք կարողացել իշխանություն ձեռք բերել։ Սա մեկ։ Երկրորդը կարևոր է, որպեսզի տրվի հենց քաղաքական գնահատական, այսինքն ասվի, որ Հայաստանում տեղի է ունեցել իշխանության բռնազավթում, այսինքն երբ որ հայտարարվում է, որ Հայաստան ես կլինեմ Հայաստանի Հանրապետության վարչապետը կամ Հայաստանը վարչապետ չի ունենա, հա, պետք է այս մտքին 2018 թվականին տրվի քաղաքական գնահատական, պետք է տրվի քաղաքական գնահատական նրան, թե ինչ հանգամանքներում է տեղի ունեցել եւ ինչեր է նախապատրաստվում եւ ինչ, այսպես ասած, հնարավոր շանտաժների միջոցով է հնարավոր եղել հասնել նրան, որպեսզի Սերժ Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահան, լքեր իր օրինական պաշտոնը, հա, մենք շատ ենք խոսել դրա մասին, թե ինչ էր նախապատրաստվում ապրիլի 24-ին, ինչ արյունահեղություններ էր հնարավոր տեղ ունենա, իհարկե դրա մասին հետագայում պատմությունը եւ դատարանը կխոսի, բայց սա պետք է լինի կարմիր գիծ, պետք է հստակ տրվի քաղաքական գնահատական եւ մարդիկ, ովքեր հավակտում են եւ քաղաքական ուժերը հավակտում են, որպեսզի գեներացնեն հայ ժողովրդի հավաքական պայքարը, պետք է այդ քաղաքական կամքը ունենան եւ տան այդ գնահատականը։ Այդ հստակ քաղաքական գնահատականի փոխարեն կան նաեւ ընդդիմությունում մարդիկ, ովքեր ավելի հեշտ ճանապարհ են գտել, ասում են Սերժ Սարգսյանը եւ հանրապետականը բերեց Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, ոչ կանգնելով են զերողությամբ ու փորձում փակել այդ 18-ի թեման։ Գիտեք, այո, կան հանրության մեջ խմբեր, ուժեր, հա, ովքեր անընդհատ, այսպես ասած, այդ Սերժ Սարգսյանին մերժելու փորացավով են, այսպես ասած, տարապում, բայց այդ մարդկանց մի զգալի հատված, ուղղակի ես չեմ ուզում այլ բառապաշարի անցնեմ, հա, որ քաղաքական նեղվածություն ունեցող մարդիկ են, ովքեր ակնկալում էին, որ ժամանակին իշխանություններից կունենան
այսպես ասած որոշակի հովանավորություն, հա, ինչ-որ տեղեր կսպասեն կառավարությունում, իշխանությունում, հիմա դա նրանց մոտ չի ստացվել եւ իրանք փորձում են այդ թելը երկրորդ անգամ թելել երկու պատճառով, որպեսզի պատասխանատվությունից այսպես ասած հեռու մնան, փորձեն նորից այսպես ասած գլորել կարող ուժերի վրա եւ պետք չի բացառել, որ միգուցե այն ուժերը, ովքեր սրանց բերել են իշխանության, ունեն նաեւ պլան Բ. Այսինքն ոչ մեկ չի կարող բացառի, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության պահող ուժերը փորձելու են այսպես ասած երկրորդ կոմբինացիայով իշխանության բերել այնպիսի մեկին, հա, որը կլինի օրինակ ասենք Հայաստանում երկրորդ Զելենսկին, հա, հնարավոր է նաև այս տարբերակը ես չեմ բացառում։ Արմեն Գրիգորյանի ականջնել կանչի անվտանգության խորհրդի քարտուղար, ով լուրջ հանդիպումներ է ունենում դրսում նաև եւ իր տեխնատությունն են, այսպես ասած, որոշ շրջանակներ նաև շրջանառում։ Գիտեք, դա պարտադիր չի միայն լինի Արմեն Գրիգորյանը, որտեղ այդ շարքը հնարավոր տեխնատությունների շատ լայն է, եւ հնարավոր է դա լինի ինչ չէ, ասենք, ընդդիմադիր գործի, չէ՞, խոսքը, այսպես ասած, դիտխոսային ընդդիմությանը չի, դիտխոսային ընդդիմությանը չի վերաբերվում, բայց կարող է լինի կերպար, որը, ասենք, այսօր ներկայանում է որպես ընդդիմադիր գործի, չէ՞, ֆիկտիվ անդիմադրությամբ զբաղվում, բայց սպասարկում է նույն օրակարգը։ Երբ սպասենք լուրջ գործընթացների փողոցում, պարոն Ազարյան, որտեղ մենք տեսանք, որ այսպես ասած սահմանադրական այլ ճանապարհներով ոչինչ չի ստացվում։ Այո, այստեղ պետք է ֆիքսել, որ իրավիճակը առանձնահատուկ է, բայց ես կարծում եմ, որ արդյունավետ պայքարը պետք է ուղեկցվի և հնարավոր սահմանադրական ճանապարհների կիրառության և փողոցային ճշմարիտ զուգորդման, որովհետև գիտեք, երբ որ շոկի քարշը հայտնագործեցին, հա, այնտեղ հասկացան, որ հնարավոր չէ այդ գոլոշ ուժը կիրառել, մինչև դու չստանաս կամ չստեղծես մի հատ համակարգ, հա, խողովակների և այլնի, որը կարողանալու այդ էներգիայի փոխակերպումը իրականացնել, որպեսզի վերջինս առաջ շարժվի։ Հիմա այս դեպքում պետք է տեղի ունենա նույն կերպ, հա, այսինքն ժողովրդական շարժումը, ժողովրդական ընդվզումը պետք է շատ արագ գեներացվի արդյունքների, հա, ոնց ենք մենք պատկերացնում օրինակը, օրինակ շատ հավանական է, որ վաղը կարող հավաքվեն, ասենք 500 կամ 1000 մեր հայրենակիցներ եւ շատ սիրո հանդուրժողականության, որպեսզի մեզ բռնության մեջ չմեղադրեն եւ իրականում, հա, բռնությունից դուրս իրանք գնան, ասենք, այցելեն ինչ-որ պատգամավորի տուն, չէ, որտեղ մենք տուն եւ ընտանիք մտող տեսակ չենք, հավաքվեն այդ մարդու բակում, այդքանով իրան հորդորեն, որպեսզի ինքը իշնի, կատարի իրանց ցանկությունը, հա, կատարի ժողովրդի հավաքական կամքը, վերջինիս էլի այդպես հանգիստ, սիրո հանդուրժողականության մթնոլորտում ուղեկցեն դեպի ազգային ժողով, եւ այս մարդը հասկանա, որ իրանից պահանջ կա եւ այդ պահանջին տեր կանգնողներ կան։ Հիմա եթե հնարավոր լինի այս ամենը այս ուղությամբ կազմակերպել, մենք հնարավոր է միգուցե շատ արագ արդյունք ունենանք, այս ուղակի պետքա դիտարկել, հա, որպես զուտ օրինակ էքսպրոնտային, թե հնարավոր է այլ կերպ, այսինքն այդտեղ այդ զուգորդումները, հա, ժողովրդական ընդվզման եւ սահմանադրական ճանապարհը կարող են տարբեր լինել, հա, այստեղ ուղղակի անհրաժեշտ է, որպեսզի մեր հասարակությունը գա այս գիտակցմանը, որ ինքը ուղղակի այլևս ժամանակ չունի, պետք է ոտքի կանգնի եւ երբ որ այդ պոտենցիալ այդ էներգիան բարձրանա, արդեն կազմակերպչական եւ մնացած հարցերը ինքստիկյան կկատարվեն տեղի ունենան։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։